Այո, սա այո, հենց նրա համար է արված, որ ես եկել եմ ծառայության, ուղղակի դժվար կլիներ մազերը սա միջևերջ այսպես ասած քաչալանալ, որ ես եւ այս նշանը այո, փողկապի բացակայությունն է, որ ես եկել եմ ծառայության, մեր թիմը եկել է ծառայության, մենք ծառայելու ենք բարիզմնի մասով, սա շատ կարեւոր է եւ չէ, լինելու են իհարկե ինչ որ խիստ պաշտոնական կամ տոնական ինչ միջոցառումներ, ես փողկապը կկապեմ, բայց առօրյայում մեր աշխատանքում լինելու եմ այսպես, որովհետև վստահ եմ ձեզ, չեմ նստելու կաբինետում, այլ վազվզելու եմ ամբողջ քաղաքում, հետևելու եմ աշխատանքներին, չէ որ սա մեծ քաղաք է, մեծ ինֆրաստրուկտուրաներով եւ պահանջելու է ամենօրյա զբաղվում դրան։ Երբ եմ կապել թիթեռնիկ, ես թիթեռնիկ կյանքումս 2-3 անգամ եմ կապել, հա, բաբիչկա ասված։